Մեղ եւ օգտակար աղցան քինոայով։ Ողջույն սիրելիներս, օգտակար եւ համեղ շարքից այսօր ձեզ կներկայացնեմ քինոայով կամ սակախոտով աղցանը, որն իր բազմազան օգտակարության շնորհիվ տեղ է գտել իմ տեղատնային աղցանների շարքում։ Քինոան սպիտակուցային շտեմարան է, այդ առումով այն գերազանցում է հնդկաձավարին եւ ցորենին, այն հիանալի սննդամթերք է թե երեխաների, ապագա մայրիկների եւ թե մարզիկների համար։ Անջվող մթերք բանջարեղենները էլ ավելի կհարստացնեն աղցանին, տալով համեղություն և գունեղ տեսք, ինչպես նաև բարձր տրամադրություն, թե պատրաստելիս և թե համտեսելիս։ Ահ, լավ լվանում ենք քինոան, այնուհետև եփում ենք, ինչպես սովորաբար կեփենք բրինձը, որից հետո անցկացնում ենք սառը ջրով և քամում։ Ինչ մնացած բաղադրիչներին անցնելը, վերցնում ենք բուսայուղը, որի վրա ավելացնում ենք մի փոքր կիտրոնի հյութ, ինչպես նաև կիտրոնի աղ, մանանեխի մածուկ, սև պղպեղ, աղ, մի փոքր կարմիր պղպեղ։ Այս բոլորը լավ խառնում ենք, իդեպ ասեմ, որ այս ամենը մանրամասնորեն ես կթողնեմ նկարագրության բաժնում, խնդրում եմ եղեք ուշադիր։ Դա որպես սոուս մենք օգտագործենք աղցանի վերջում։ Մեր սոուսը կանցնի հիմնական համերով, կանցնենք մնացած բաղադրիչների կտրատմանը։ Գազար վերածում ենք մանր և բարակ ծողիկներին, որից հետո թարմ վարունգը ոչ լիարժեք եղևածրկելով կտրատում ենք այնպես, ինչպես կտրատել ենք գազարը։ Մեր այսօրվա աղցանի հիմնական բաղադրիչներից է սպանախը, որը հագեցած և կատարյալ ջանք է հանդիսանում, ինչպես նաև ֆոլիաթթվի մեծ աղբյուր է։ Կտրատում ենք ինչպես սպանախը, այնպես էլ հազարի տերևները և մաղադանոսը։ Այս աղցանը հրաշալի տարբերակ է, պատրաստել թե պահքի շրջանում և թե Սուրբ Զատիկի օրերին։ Որ բղբեղներից ընտրում ենք կարմիրը և դեղինը, այն հրաշալի թե գունային և թե համային նոտաներ է տալիս մեր այսօրվա աղցանին, այն նաև հայտնի է բուլղարական բղբեղ անվանումով։ Այս բղբեղները նույնպես վիտամինների մեծ աղբյուր են հանդիսանում և հարստացված են վիտամին C-ով։ Տրատում ենք այնպես, ինչպես նախորդ բաղադրիչներն են, և ավելացնում ենք մեր աղցանին բոլոկի կամ, ինչպես ասում են, փոքրիկ բողկ։ Տրատում ենք լոլիկները, որը նախընտրելի է լինի չերի տեսակի։ Մեր գունեղ բաղադրիչների վրա ավելացնում ենք 3 տեսակի պատրաստ դիպված քինոաները, ինչպես նաև վերջում աղցանին հավելում ենք կանաչ պղպեղը, նախընտրելի է, որ այն մի փոքր լինի կծու, բայց չենք մոռանում, որ այն խիստ անհատական է և կարող են այս աղցանը փորձել մեր փոքրիկները։ Վերջապես համեմում ենք աղցանը սոուզով, որն էլ պատրաստել էինք նախորոք։ Վերջապես աղցանը պատրաստ է, և այսօրվա դեգուստատորը այս անգամ կլինեմ ես, դե ինչ, գնում ենք համտեսման։ Եվ հագեցած նախաճաշը ուզում եմ սկսել բարձր և լավ տրամադրությամբ և շնորհակալություն հայտնեմ ձեզ բոլորիդ, որ հետևում եք և իմ կողքին եք։ Ինչպիսի համեղություն է, խոսքերով չեմ կարող նկարագրել, բայց միայն կարող եմ ասել, որ անպայման կսպասեմ ձեր մեկնաբանություններին։ Խնդրում եմ թողեք ձեր կարծիքը մեկնաբանությունների դաշտում։